Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հուլիսի 26-ից 27-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 77 դեպք, որից 9-ը նախկինում կատարված։ Մասնավորապես անձնական ունեցվածքի գողության 17, մարմնական վնասվածք պատճառելու 12, խարդախության 10, թմրամիջոցի հայտնաբերման 5, զենք-զինամթերքի արգրավման և ծեծի 3-ական, յուրացման կամ վատնման, բնակարանային գողության, ապօրինի ծառահատման և անհետաձգելի միջամտության որոշումը կամ պաշտպանական որոշումը դիտավորությամբ չկատարելու 2-ական, անձի առևանգման, պետական հասարակական ունեցվածքի գողության, պաշտոնյական կեղծիքի կամ անփութության, իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնության, պետական դավաճանության, առողջությանը վնաս հասցնելու սպառնալիքի, 16 տարին չլրացած անձի նկատմամբ անառակաբարո գործողություններ կատարելու, հաստաթղթի կեղծիքի, պետական կամ համայնքային սեփականություն հանդիսացող հողամասեր ինքնակամ զավթելու, ինչպես և շենքերի և շինությունների ինքնակամ կառուցումը կասեցնելու, կանխարգելելու ուղղությամբ օրենքով սահմանված կարգով միջոցներ չձեռնարկելու և շրջանառություն արգելված թմրամիջոցներ, հոգեմետ խիստ ներգործող կամ թունավոր նյութեր պարունակող բույսեր ցանելու կամ աճեցնելու 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 7 հետախուզվող, կամավոր ներկայացել է 11 հետախուզվող, գրանցվել է զենք-զինամթերքի կամավոր հանձնման 2 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 7, մարմնական վնասվածք պատճառելու և սպանության փորձի 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 13 պատահար, 1 մարդ զոհվել է, 24-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։